Երևանի ֆիզիկայի ինստիտուտի գիտաշխատողների մեծ մասը դեմ է ինստիտուտը հիմնադրամի վերակազմավորման եւ ադմինիստրատիվ մեթոդներով գիտական ուղղությունների փոփոխմանը։ Այս որոշումը կառավարությունը ընդունել է այս տարվա սեպտեմբերի 1-ին, առանց գիտնականների հետ խորհրդակցելու։ Գիտաշխատողների բողոքի հիմնական պատճառներից մեկն այն է, որ ինստիտուտը այդ որոշմամբ դառնում է մասնավոր։ Դա վտանգում է ապագան, եթե այլ է ոչ փոակ, բոլորը հիմնարարդիկությունով զբաղվող հիմնարկները փոակներ, ապա ցանկացած Եվրոպայի ցանկացած կառավարության փոփոխությունով, անձերի փոփոխությունով կարող է հարց կանգնել, որ սկզբից ֆինանսավորեն փոակները, իսկ հետո հիմնադրամը։ Գիտնականները մտահոգված են նաև հիմնադրամի կառավարման խնդիրներով։ Եթե նախկինում այն ղեկավարվում էր Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարության կողմից, ապա այսօր դա կիրականացնի հիմնադրամի հոգեբարձությունների խորհուրդը։ Հոգեբարձությունների խորհուրդը 100% որոշելու իրավունքի բոլոր հարցերում, այդ թվում նաև մեր գիտական ուղղությունների հարցերում, որը իհարկե մեզ համար ընդունելի չի, այդ հարցերը պետք է որոշվեն մեր գիտողի կողմից։ Գիտնականները կարծում են, որ ֆիզիկայի ինստիտուտի վերակազմավորման իրական պատճառը հիմնարար գիտություններով զբաղվող հաստատությունից այն միջուկային թերապիայի բժշկական կենտրոն դարձնելն է։ Երևանի ֆիզիկայի ինստիտուտի գիտնականները մի քանի անգամ նամակ են ուղարկել վարչապետին և նախագահին, սակայն դեռևս պատասխան չեն ստացել։ Հասմիկ Իրակոսյան, ԱՓՊ։